Բժշկությունը միշտ էլ պահանջված մասնագիտություն է եղել։ Ովքեր են վաղվա բժիշկները եւ որոնք են Երևանի պետական բժշկական համալսարանի ձեռքբերումները։ Պատկերացրեք, որ ինչ-ինչ պատճառներով բժիշկները մեկ ժամ դադարեցնեն իրենց աշխատանքը։ Հայաստանի Խորհրդային Հանրապետության հրճակումից հետո ընդունվում է որոշում։ Երևանի քաղաքային հիվանդանոցին առընթեր բացվում է բժշկական կադրերի պատրաստման դպրոցը։ Երևան քաղաքում միայն շտապօգության ծառայությունը օրեկան սպասարկում է 750-ից 1100 կանչ։ Ինչպիսին է գին որակ հարաբերակցությունը բժշկության մեջ։ Արդյոք կարող են բժշկական էժան ծառայություններն ապահովել բարձր որակ։ Նույն ծառայության համար, ուրեմն մի տեղ վերցնում են, ենք 10000 դրամ, մյուս տեղում վերցնում են 60-70000 դրամ։ Ոչ բոլոր այդ 3000 դրամանոց բժիշկները կարողանում են ապահովել այդ ախտանումը, աշխատել բարձրակարգ ախտանիշ նյութերով։ Եղեք առողջ բժիշկ Մանուկյանի հետ 5 շաբթի 21-ից 5-ին երկրի եթերում։